2010 թվական, մայիսի 9, Երևան, Կարմիր բլուր։ Խորհրդային զորքերը գրոհում են ֆաշիստական կանգուն մնացած վերջին դիրքերը։ Великая Отечественная война, которую вел советский народ против немецко-фашистских захватчиков, победоносно завершилась. Германия полностью разгромлена. Товарищи красноармейцы, краснофлотцы, сержанты, старшины, офицеры армии и флота, генералы, адмиралы и маршалы, поздравляю вас с победоносным завершением Великой Отечественной войны! Ոչ-ոչ, սա ամսաթվիշը պոտմունք չէ։ Պարզապես միասինականները հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 65-ամյակը նշեցին յուրահատուկ միջոցառմամբ։ Միջոցառմանը մասնակցում էին ավելի քան 2000 միասինականներ, որոնց մի մասը ֆաշիստներ էին, մյուս մասը կարմիրներ, կար բուժանձնակազմ և, իհարկե, մարտի դաշտին բնորոշ ձևավորում։ Միասինականները ամեն ինչ արեցին հաղթական ոգի և դրամատրություն ստանալու և փոխանցելու համար։ Միասին երիտասարդական շարժումը, երախտիկի խորը զգացումը սրտում, շնորհավորում է հայրենական մեծ պատերազմում իրենց անգնահատելի ներդրումն ունեցած ինչպես հայ, այնպես էլ ռուս և այլ ազգի վետերանների, մաղթելով նրանց քաջ առողջություն։ 65-ամյա այդ հաղթանակի հիշողություններն այսօր էլ թարմ են և փոխանցվում են սերնդեսերուն, արթնացնելով հպարտության խորը զգացում։